Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այսօր դուք կառավարության շենքի դիմաց եք, որտեղ հավաքված են բեռնատարերի վարորդները եւ պահանջում են, որ իրենց խնդրին լուծում տա։ Առավոտյան հանդիպում, կարճ հանդիպում եղավ Գևորգ Պապոյանի հետ եւ վերջինս նշել է, որ տեղյակ են ամեն ինչից եւ լուծում են տալիս։ Արդյոք դա այդպես է եւ արդյոք այս խնդրին լուծում կտրվի ի վերջո։ Դե նախ պիտի բանը չհասներ նրան, որ այս իրավիճակին հասներ։ Աներեք, եթե լուծում տվող էին, մինչև այդ պիտի այդ հարցը լուծեին, որովհետև այդ խնդրի մասին բավականաչափ երկար ժամանակահատված այդ խնդիրը արծարծվել է, ես էլ եմ այդ խնդիրները բարձրացրել, դիմումներ եմ գրել եւ այլն, այսինքն այնպես չի, որ այսօրը իմացան, որ այս խնդիրը կա։ Այդ մեկ։ Երկրորդը, որքանով հավատանք այդ խոստումներին, ճիշտն ասած, ես իրենց ասածներին չեմ հավատում, որովհետև մինչև այս էլ, մինչև այս թեմայով էլ էլի խնդիրներ են եղել բեռնափոխադրողների հետ կապված, որոնք պատշաճ լուծումների չեն արժանացել, թե Վրաստանի տարածքում, թե Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Այս խնդիրը որքանով իրենք կարող են լուծել, շատ մեծ հույսեր, ակնկալիքներ չունեմ։ Կրկնում եմ, եթե լուծող լինեին, մինչև այս պետք է այդ խնդիրները լուծեին։ Իսկ օրինակ պատգամավորները այս թեմայով ինչ որ բան պատրաստվում են անել, որովհետև վարորդները նշել են, որ օրինակ Ղազախստանում պատգամավորները նույն խնդրով բարձրաձայնել են եւ խնդիրը միանգամից լուծվել է։ Տեսեք, ես նորից կրկնվեմ, ամենամեծ գործիքակազմը ունի կառավարությունը, իր գերատեսչություններով տարբեր, նախարարություններով, ի վերջո այդ հանդիպումների կամ, չգիտեմ, միջպետական այցերի տարբեր խողովակներով բանով շփումներ ունեն նախարարների հետ կամ ամենաբարձր մակարդակով շփումներ ունեն։ Ամենամեծ գործիքակազմը իրենցն է, որ իրենք պիտի անեն։ Ընդդիմադիր պատգամավորները կարող են հարցը բարձրաձայնել, որովհետև ռեալ գետնի վրա շատ մեծ հնարավորություններ չունեն, սահմանափակ են ընդդիմադիր պատգամավորների լիազորությունները։ Բայց մենք նաև ես քիչ առաջ խոսեցի բեռնատարի վարորդների հետ, այս հարցը պահելու ենք մեր օրակարգում մեկ, առաջիկա քառօրյայի ժամանակ այս հարցը լինելու է իմ թիվ 1 օրակարգային հարցը։ Մենք էլ փորձելու ենք նամակների միջոցով, նաև մեր կապերի միջոցով, ինչ որ կապեր ունենք մենք, փորձենք այս խնդիրը բարձրաձայնենք, ասենք, բայց կներեք, կառավարություն չէ, իբր գոյություն ունի, իբր գոյություն ունի։ Այս հարցն էլ կենսական նշանակության խնդիր է, հարց է։ Պետք է ինքը լուծի այս խնդիրը։ Նախ չհասնի դրան, որ հասնի այսօրվան, երկրորդն էլ պետք է այս խնդիրը լուծի։ Ոչ թե գնան ինչ որ այցերի բանի, ուտեն, խմեն, լավ օր անցկացնեն, չգիտեմ, մի քանի սելֆի անեն, մի քանի տեսանյութ անեն, բան անեն, տեսնեն ինչ կա, որտեղ են, չգիտեմ։ Առավոտից իրիկու հեծանիվ է քշում այս մարդը։ Միգուցե ուզում է հորդորել, որ բեռնատարի վարորդներն էլ արդեն սկսեն հեծանիվ քշել այդտեղ։ Հեծանիվ է քշում, սրտիկ է բանանում, ես իմ բանա, եկեղեցին են թիրախավորում, իրենց գործը չեն անում, էլի։ Անում են ապազգային հակապետական քայլեր են անում առավոտից իրիկու։ Դե եթե մարդը կամ հեծանիվ է քշում, կամ սրտիկ է անում, կամ ես իմ չգիտեմ, եկեղեցու դեմ արշավ, պարզ է, իրան ինչ ժամանակը կների իրա, որ զբաղվի ժողովրդին հուզող խնդիրներով։ Չի զբաղվում, չի զբաղվում։ Հանցավոր անգործություն են ցուցաբերում, դրա պատճառահետևանքային կապերը առաջիկայում կտեսնեք։ Գների թանկացում, էլի ուրիշ հետևանքներ կունենան, տնտեսության հետ կապված լուրջ խնդիրներ են ունենալու, որովհետև տեսեք, ոչ միայն ներմուծման հետ խնդիրներ են ունենալու, այլ նաև արտահանման հետ կապված բավականին լրջագույն խնդիրներ են ունենալու գյուղատնտեսական ապրանքների, այլ տնտեսվարողների, որոնք որ էլի փաստի առաջ են կանգնում։ Հիմա որ Ղազախստանը կներեք այդ հարցը լուծել է, այդ պատգամավորները լուծել են այդ հարցը, բայց ենթադրում եմ, որ իշխող պատգամավորներն են այդ հարցը լուծել։ Այսինքն իրենք իրենց քվե տված մարդկանց խնդիրներով զբաղվում են։ Սրանք չեն զբաղվում։ Չկա նման ապրումակցում, խնդիրներին հետամուտ լինել, այսինքն այս մարդկանց թողնել բացի թողի վիճակում, որ ասեք գնացեք դուք ձեր խնդիրը վրացիների հետ լուծեք, գնացեք դուք ձեր խնդիրը Ռուսաստանի Դաշնության հետ լուծեք, բա դուք ինչի համար եք։ Փողեր եք ստանում, պարգևատրություններ եք ստանում, չգիտեմ, օրը մեկ ծառայողական մեքենաներ են փոխում, չէ՞։ Թանկարժեք, գերթանկարժեք ծառայողական մեքենաներ են փոխում։ Միլիոնավոր դոլարներ են վատնում իրենց, չգիտեմ, կեցավայրի վրա, որ բանը կառավարական դաչաները կա, օրը 5000 դոլար ծախս են անում։ Նորմալ մարդիկ ուրախ երջանիկ ապրում են, բայց այս մարդիկ են հարկ վճարողներ, ասում էր հերոս հարկատուները, հերոս հարկատուները։ Տեսնում եք, չէ՞, հարկատուներին ոնց ա վերաբերվում։ Մի մասին հարցով ընդհանրապես չի զբաղվում, մի մասին տանում է քրեակատարողական հիմնարկներ, ՊԵԿ-ը դարձել է մի հատ պատժիչ մեխանիզմ տարբեր մարդկանց լռեցնելու համար։ Իսկ տեղյակ եք ընդհանրապես այս հարցով իրենք ինչ որ դիմում ներկայացրել են, թե նաև սա կարող է լինել Ռուսաստանի հետ այս պահին իրենց լարված հարաբերությունների հետ կապված։ Ես չգիտեմ իրենք դիմում ներկայացրել են, չեն ներկայացրել։ Համենայն դեպս քիչ առաջ ասեցին, որ եկել է, ասել է ինչ որ զբաղվում են իբր թե այդ հարցով։ Թե հիմա դիմում են ներկայացրել, չեն ներկայացրել, այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Պիտի թափանցիկ լինեն էլի իրանք, պիտի թափանցիկ լինեն, ասեն մենք ասել ենք, խնդիրը կամ լուծվում է, կամ չի լուծվում, կամ մենք ի վիճակի ենք, կամ ի վիճակի չենք։ Մի այդ հարցերին պատասխանը իրենք պիտի տան, ես չպիտի այդ հարցերի պատասխանեմ։ Ես կրկնում եմ, ամիսներ շարունակ այս հարցը բարձրաձայնել եմ, ասել եմ, գրավոր դիմումներ եմ ուղարկել։ Այնինքն նրանց չի որ տեղյակ չեն եղել, եթե ես տեղյակ եմ եղել, իրանց էլ զգուշացրել եմ։ Իրանք որպես կառավարություն բա ինչ են։ Ոչ մի բան է։ Ոչ մի բան է։ Ասեն մենք ոչ մի բան ենք։ Հիմա հասել է խնդիրը այս վիճակին, ասում է, դե գնանք հլա մտածենք, տեսնենք հլա ինչ ենք անում։ Ամեն հարցով են տենց անպատասխանատու, ամեն հարցում է այս բարդակն ու ամենաթողությունը տարբեր ոլորտներում է։ Բայց կրկնում եմ, սա այն հարցն է, որ կենսական նշանակություն ունի յուրաքանչյուր հայ մարդու գրպանի վրա ազդելու է։ Յուրաքանչյուր հայ մարդու գրպանի վրա, կրկնում եմ, ազդելու է այս ամեն ինչը։ Այսինքն ստացվում է կառավարությունը առաջնահերթությունը չի տալիս նման խնդիրներին, բայց Դե եթե առաջնահերթությունը տար, հիմա այս մարդիկ հավաքված կլինեին, այս մարդիկ հիմա իրանց գործին կլինեին։ Եթե իրանց համար մի քիչ, չգիտեմ, կոմպետենտ լինեին, մի քիչ սրտացավ լինեին, այս հարցը լուծված կլիներ, այս մարդիկ էլ այսօր բան ու գործ թողած չէին էլ այստեղ կանգնի։ Շատ մարդիկ, ուրեմն, տունը գրավ ա դրել, բեռնատար ա գնել, որ իր տան խնդիրները հոգա, կարիքները հոգա։ Հիմա վարկային պարտավորվածություններ ունեն տարբեր մարդիկ, ոչ միայն այստեղ հավաքված։ Ինձ ես բազմաթիվ նամակներ եմ ստանում, երբ որ ասում են, որ մենք մեր տունը, մեր գույքը գրավ ենք դրել, վարկ ենք մուծում, բեռնատար ենք վերցրել, որ գոնե ծայրը ծայրին հասնում են։ Հիմա որ այս մարդը չաշխատի, այդ տունն էլ են ձեռից վերցնելու, այդ բեռնատարն էլ են, չէ, ձեռից վերցնելու։ Գնաց, մարդը հայտնվում է դրսում, փողոցում է հայտնվում։ Հիմա սա կարևոր հարց է, թե անկարևոր հարց է։ Կարևոր հարց է բնականաբար, բայց իրանց համար կարևոր հարց է, թե անկարևոր հարց է։ Եթե կարևոր հարց լիներ, լուծված կլիներ։ Կրկնում եմ, լուծված կլիներ, մինչև այսօրս լուծված կլիներ։ Կամ գոնե թե մի շաբաթ առաջ այս մարդիկ հավաքվել են։ Մեկ շաբաթ առնվազն, բայց ավելի շուտ են իմացել։ Առնվազն մեկ շաբաթ առաջ այս մարդիկ հավաքվել։ Դու պիտի գայիր այստեղ ասեիր, ես բան արել եմ կամ չեմ արել։ Հիմա պիտի պատասխան տային, ոչ թե հիմա գնանք, մի հատ տեսնենք, մի հատ էս անենք, մի հատ էն անենք։ Պարոն Դավթյան, մեկ էլ շատ են նշում, վերջին շրջանում բոլոր ակցիայի մասնակիցները, որոնք դիմում են, բոլորը իրար վրա են խնդիրը բարդում եւ ոչ մեկ լուծում, այսպես ասած, չի տալիս։ Իրենց ձեռքերի տակ փափուկ բարձեր են դնում եւ խնդրին լուծում չեն տալիս։ Ի վերջո, որ կառույցը պետք է օրինակ զբաղվի հենց առաջինահերթ այս հարցով։ Կա կառավարության ոչ բարով ղեկավար, կա էկոնոմիկայի նախարարություն, կա արտաքին գործերի նախարարություն, կա տարածքային կառավարման նախարարություն, առնվազն 4 գերատեսչություն կա, որ պետք է զբաղվի դրանով, էլի, այսինքն էլ ոնց ասեմ, Ես քիչ առաջ էլ կրկնեցի, իբր թե Լարսում ներկայացուցիչ կա, այդ ներկայացուցիչին երբ զանգում ես, բաժանորդը անհասանելի է, կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Մարդիկ գումար են ստանում, հասկանում ես։ Այս մարդիկ, որ հարկերը չվճարեն, այդ գումարները գոյանում է այս մարդկանց տրված հարկերի միջոցով, ճիշտ է։ Բա այդ բարձր աշխատավարձներ ստանալը լավ է, ծառայողական թանկարժեք մեքենաները քշելը լավ է, այդ ֆեստիվալները բանը, որ անում են ուրախ տժում են, պարում են, ուրախանում են, ես չգիտեմ ինչեր են անում, չէ՞, այստեղ տեսնում ենք Երևան քաղաքի տոնակատարության ժամանակ պաշտոնյաներ ինչ ցնծության մեջ են։ Բա այս բեմը ինչի հաշվին է կառուցվել։ Այդ համերգը ինչի հաշվին է տեղի ունեցել։ Այդ հարկ վճարողներին, չէ՞։ Այս մարդկանց քրտինքի հաշվին 24 ժամ այս մարդիկ աշխատում են։ 24 ժամ գիշեր ցերեկ իրենց կյանքը վտանգի ենթարկելով աշխատում են։ Այդ հեշտ չէ այդքան։ Այդ Վրաստանում խնդիր ունենան, Ռուսաստանում խնդիր ունենան, իրանց առողջության հաշվին ամիսներով որ խնդիր ալնում, այդ մեքենաների մեջ են քնում։ Լիքը էլի շատ հարցեր կա, չէ՞։ Բա հիմա այս մարդկանց խնդիրը անկարևոր է, անկարևոր է հարց եմ տալիս։ Իրանց համար անկարևոր է, բայց նորմալ պետության պարագայում պետք է մարդկանց խնդիրը լիներ օրակարգային թիվ 1 խնդիր։ Նախ չպետք է առաջանար այս վիճակը, եթե առաջացել է, պետք է անհապաղ ժամեր տևեր այդ խնդիրը լուծվեր։ Այս մարդիկ ոչ Իվանիշվիլի են ընտրել, ոչ էլ Պուտին են ընտրել։ Այս մարդիկ ձևավորում են իշխանություն, ժողովուրդը, որ իրանց խնդիրներով զբաղվի։ Բա ո՞վ պիտի զբաղվի այդ խնդրով։ Ո՞վ պիտի զբաղվի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցով պիտի զբաղվի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եթե ուրիշ մարմին կա, որ պիտի զբաղվի, գնան, չգիտեմ, բանակցեն ուրիշ պետություններ, ասեն պետություն չկա, կառավարություն չկա, ժողովուրդ ջան, գնացեք ամեն մեկը, ոնց որ մինչև հիմի փորձում են մարդիկ իրանց կապեր օգտագործեն Վրաստանի տարածքում ինչ որ բեռնափոխադրումներ իրականացնել։ Խայտառակություն է։ Ես ոչ թե գույները խտացնում եմ, բան եմ անում, այլ իրականությունն եմ ներկայացնում, թող մարդիկ իրենք իրենց կարծիքը հայտնեն, ասեն։ Հիմա ինչ ասեմ ես։ Պարոն Դանիելյան, այս ամենի ֆոնին վարորդները նշեցին, որ իրենց այդ տոկոսները բարձրացել են հարկերի։ Արդյոք արդարացի է այս ամենը։ Հա, գիտեք, հարկերն էլ, տուրքերն էլ պետք է լինի ողջամիտ։ Եթե դու հարկերը, տուրքերը բարձրացնում ես, մարդկանց անելանելի իրավիճակի մեջ ես դնում, երբ որ մարդը կոնկրետ գործառույթով զբաղվում է, որ շահույթ հետապնդի, չէ՞։ Աշխատում է, որ շահույթ հետա։ Եթե իր առած գումարը պիտի ճանապարհներին ծախսի, պիտի անընդհատ հարկ վճարի, այդտեղ, չգիտեմ, ամորտիզացիոն ծախսեր կան, չգիտեմ, պիտի իր վարկերը մուծի եւ այլ եւ այլ։ Եթե տակը գումար չմնա, ո՞նց ապրի այս մարդը։ Նշում են, որ մեծ մասը ստացած գումարի հարկ են վճարում։ Դե բա հարկ էլ են վճարում, անկանխատեսելի բաներ էլ ա լինում, չէ՞, ասենք նենց չի էլի, որ հայաց յուղի պես Ա կետից գնաց Բ կետը, վերջ, այդ գումարը ծալում ա ջեբն ա դնում, չէ՞։ Չի, տենց չի, չէ, իրականությունը լրիվ այլ ա։ Իրականությունը լրիվ այլ ա։ Այս դաշտում մրցակցությունը մեծ ա, մարդիկ նաև ավելի ցածր գին են առաջարկում իրենց ծառայություններից օգտվելու համար, եւ մարդը պիտի եկամուտ ակնկալի, որ կարենա իր գոյությունը պահի։ Եթե դու անընդհատ այդ հարկային բեռը ավելացնում ես, եթե իրանց խնդիրներով չես զբաղվում, եթե մարդը հիմա, եթե մարդը մի ամիս ավել չի կարողանում բեռնափոխադրում իրականացնի, բայց այդ վարկը պիտի փակի, թե չփակի։ Կամ ենթադրենք ֆիրմայում աշխատում, այդ ֆիրմայի տերը պիտի այդ գումարը կարողանա այս մարդուն տա, թե չտա։ Կամ եթե այդ մարդը իր բեռնատարով է բեռնափոխադրումները իրականացնում, նենց չի, չէ, ես 90% ավել մարդիկ այդ բեռնատարները գնել են վարկային միջոցների օգտվելու հաշվին։ Այսինքն վարկ են վերցրել, որ բեռնատարը գնել են։ Այդ վարկը պիտի փակի, թե չփակի։ Հիմի գան տունն էլ ձեռից վերցնեն, բեռնատարն էլ ձեռից վերցնեն, պետությունն էլ ասի, վայ, էս ինչ լավ ա, ես գործ չունեմ դրա հետ, դե թող գնային ոնց ուզում էին անեն։ Պետության պոզիտիվ պարտականությունն ա բոլոր պայմանները ստեղծել, որ մարդը խնդիր չունենա։ Այլապես այս մարդիկ կլինեն էլի կառավարությունում, չէ, ասենք, իրանք էլ բան չէին անել, ասենք, չգիտեմ, էլի, բայց ինչի համար է կառավարությունը։ Հա կառավարությունը դրա համար է, որ չհասնի նախ այս վիճակին, երկրորդը այս մարդկանց խնդիրները արագ օպերատիվ լուծում տրվի, բայց ես այդ օպերատիվությունն էլ չեմ տեսնում, ես չեմ էլ տեսնում, որ օրինակ ոնց կարելի է մարդը պատկերացնի, որ այս վիճակում է հայտնվելու իր քաղաքացին եւ ամիսներ շարունակ միջոցներ չձեռնարկի։ Հազարավոր մարդիկ կան փող են ստանում, ես չգիտեմ, պրեմիա են ստանում, գումար են ստանում, որ այս խնդիրները լուծեն, բայց չի լուծվում էլի։ Հայ վարորդների նկատմամբ եւ նույնիսկ շատերը նշեցին, որ դա պատերազմի պարտության հետ կարող է կապված լինել։ Դուք ինչ կասեք այդ մասին։ Պարտության հետ էլ է կապված, կառավարության ղեկավարների հարաբերությունների հետ էլ է կապված։ Այսինքն, եթե տվյալ երկրի ղեկավարը լավ հարաբերություններ չունի, գործընկերային հարաբերություններ չունի, փոխվստահելի հարաբերություններ չունի, բնականաբար վերաբերմունքը փոխվում է այդ կառավարության նկատմամբ։ Ոչ թե մեր ժողովրդին, դա առհասարակ մեր ժողովրդի կապված նաև վերաբերմունքի փոփոխություն էլ ենք տեսնում այլ երկրներում, մասնավորաբար Վրաստանում, Ռուսաստանում եւ այլն։ Բայց կրկնում եմ, առաջին հերթին դա կախված է հարաբերություններից։ Եթե դու քայլեր ես ձեռնարկում եւ այդ քայլերի արդյունքում հարաբերությունները վատթարանում է տվյալ երկրի հետ, բնականաբար դա անդրադառնում է այդ երկրի քաղաքացիներին։ Հիմա ես ամիսներ շարունակ Վրաստանի հետ կապված բեռնափոխադրողների խնդիրները բարձրաձայնել եմ։ Ասում եմ հանդիպել ենք։ Ասում եմ, բալ որ հանդիպել ես, լուծում տրվել ես այդ հարցին։ Բերանը ջուր արել, նա կանգնել է, ասում է, այսինքն այդ հանդիպումները պիտի արդյունք ունենան։ Եթե արդյունք չկա, ուրեմն այդ հանդիպումը, այդ այցերը, այդ բանը զրո արժեք ունի, զրո արժեք ունի։ Հանդիպումները արդյունք ա ունենում, երբ որ մարդիկ խնդիր չեն ունենում։ Այդ ժամանակ արդյունք ունենում է։